Շատ վարդապետներ մի լինիք, եղբայրքս, գիտենալով, որ մեծ դատաստան պիտի ընդունիք, որովհետև շատ բաներով մեղանչում ենք ամենս։ Եթե մեկը խոսքով չէ մեղանչում, նա կատարյալ մարդ է, որ կարող է իր բոլոր մարմինը սանձահարել։ Տես, ձիերի բերանը սանձ ենք դնում, որ նրանք հնազանդեն մեզ, և նրանց բոլոր մարմինը կառավարում ենք։ Ահա նավերն էլ, որ այսչափ մեծ են և սաստիկ քամիներից քշվում են, մի փոքր ղեկով կառավարվում են, որ կողմն որ ղեկավարի միտքը կամենա։ Այնպես էլ լեզուն մի փոքր անդամ է, բայց մեծ բաներ է խոսում։ Տես, մի փոքր կրակը որքան բան է վառում։ Լեզուն էլ կրակ է, այդ անիրավության աշխարհքը։ Այսպես է լեզուն դրված մեր անդամների մեջ, որ նա բոլոր մարմինն ապականում է և կրակով վառում է մեր գոյության անիվը, և ինքը բորբոքված է գեհենիցը։ Որովհետև գազանների և թռչունների և սողունների և ծովում լինողների բոլոր բնությունը նվաճված է և նվաճվում է մարդկային բնությունից։ Բայց մարդկանց լեզուն ոչ ով կարող չէ նվաճել։ Մի անզուսպ չար է, լցված մահաբեր թույնով։ Նրանով օրհնում ենք Աստված և Հայրը, և նրանով անիծում ենք մարդկանց, որ Աստծո նմանությունով ստեղծված են։ Միևնույն բերանից դուրս են գալիս օրհնություն և անեծք։ Պետք չէ եղբայրքս, որ սա այսպես լինի։ Միթե մի աղբյուր նույնակնից քաղցր և դառն ջուր կբխե։ Միթե կարելի է եղբայրքս, որ թզեն ինձի թապտուղ բերե, կամ որդը թուզ։ Այնպես էլ աղի աղբյուրը չէ կարող քաղցր ջուր հանել։ Ո՞վ է ձեզանում իմաստուն և խելացի։ Թող իր բարի վարքովը ցույց տա իր գործերը իմաստության հեզությունով։ Բայց եթե դառն նախանձ և հակառակություն ունիք ձեր սրտերումը, մի պարծենակ և սուտ մի ասեք ճշմարտության դեմ։ Այս իմաստությունը վերևից իջած չէ, այլ երկրավոր, շնչավոր և դիվական։ Որովհետև ուր որ նախանձ և կռիվ կա, այնտեղ անկարգություն և ամեն չար բաներ կան։ Բայց վերին իմաստությունը նախ և առաջ սուրբ է և հետո խաղաղարար, հես, հլու, ողորմությունով և բարի պտուղներով լիքը, անկողմնասեր, անկեղծ։ Եվ արդարության պտուղը խաղաղությունով է սերմբվում նրանց համար, որ խաղաղություն են անում։ Շատ վարդապետներ մի լինիք, եղբայրքս, գիտենալով, որ մեծ դատաստան պիտի ընդունիք, որովհետև շատ բաներով մեղանչում ենք ամենս։ Եթե մեկը խոսքով չէ մեղանչում, նա կատարյալ մարդ է, որ կարող է իր բոլոր մարմինը սանձահարել։ Տես, ձիերի բերանը սանձ ենք դնում, որ նրանք հնազանդեն մեզ, և նրանց բոլոր մարմինը կառավարում ենք։ Ահա նավերն էլ, որ այսչափ մեծ են և սաստիկ քամիներից քշվում են, մի փոքր ղեկով կառավարում